մեր հերթական ողջույնը Երկիր մեդիայի եթերից, դուք դիտում եք Երկիրը, Երկիրը հաղորդաշարը, մեր հերթական թողարկումը։ Հիմա կասեմ, թե ովքեր էին այս ազդանշան տվողները, մենք գտնվում ենք Երևան, Դիլիջան, Իջևան, Նոյեմբերյան դեպի Վրաստան գնացող միջ պետական ճանապարհի վրա, ու բնական է, որ այս ընթացքում առասարակ տեղաշարժը դեպի Վրաստան հիմնականում այս ուղությամբ է կատարվում, կամ Բավրայի, ու զուգադիպես, բայց պիտի այստեղ մինչև Կիրանց գյուղին անցնելը անդրադառնա մի հետաքրքիր թեմայի, մենք հենց այստեղ էլ հանդիպեցինք։ Հայաստանի սամբոյի ֆեդերացիայի պատվիրակությունն է, և մերոնք, մեր 19 մարզիկները առաջիկա 3 օրերին մասնակցելու են պատերների երիտասարդների աշխարհի առաջնությանը։ Միքայել Այրապետյան սամբոյի ֆեդերացիայի նախագահն է, մեր լավագույն մարզիչներն են, պատվիրակությունը ու մարզիկները, ողջույններ։ Ուրեմն աշխարհի առաջնություն հիմա քանի հոգով եք գնում։ Հիմա գնում ենք 15 հոգով, այս ընդհանուր 29 մարզիկ։ Ես 19 ասացի, այո, սխալվեցի, 29 մարզիկ է։ Մարզիկներից ով ունենք, տղեք բարի լույս։ Ինչ քաշեր? 52 կոնը։ 52-ը 60-ը, աղջիկներ, բարի օր։ Այն հաղորդումը, որ դուք հիմա դիտում եք, սիրելի հեռուստադիտող, արդեն եթեր կհեռարձակվի այն ժամանակ, երբ աշխարհի առաջնությունն էլ ավարտված կլինի, ու մենք էլ արդեն կհպարտանանք մեր մեդալներով։ Ուրեմն բոլորին ինչ ենք մաղթում։ Հաջողություն, հաջողություններ, մեդալներ, չէ՞։ Հիմա իհարկե Կիրանցի մասին հասկացաք, որ մենք Աճարկուտից եկանք Կիրանց գյուղը, մեր հնամենի, մեր հինավուրց, մեր պատմական, մեր ուժեղ, մեր շքեղ գյուղերից մեկն է։ Ճիշտ է, հնում Կիրանցը եղել է հենց այն Կիրանց վանքի մոտ, որը, ինչպես նշեցինք, 13-րդ դարի կառույց է, այստեղից երևի մի 10-11 կիլոմետր է հեռու, հետո գյուղը կամաս-կամաս տեղափոխվել է այս կողմ, հասկացաք, որ Երևան, Թբիլիսի կամ Հայաստան-Վրաստան միջ պետական ճանապարհի վրա է գտնվում, մեր Շեն գյուղերից է, ես մի քանի տեղ կարդացել էի, այսօր էլ հարցրեցի, իսկապես Կիրանցից արտագաղթ չկա, ասում են, այո, իսկապես Կիրանցից արտագաղթ չկա, չկա միտում, որի դուռը փակ լինի, իհարկե չհաշված հատուկենտ ամառանոցները, ովքեր մարդիկ գալիս են ամռանը 10-20 օրով կամ 1-2 ամսով ապրում են, 360 մոտավորապես մարդ է ապրում, պլյուս մինուս մի քանի մարդ, սա էլ եմ վստահացնում, որովհետև գյուղի դպրոցում 50 աշակերտ կա, ընդ որում մինչև 9-րդ դասարան, որովհետև այստեղ միայն հիմնական դպրոց է, իսկ ավելի բարձր դասարանները գնում են կամ Իջևան, կամ Հարակից որևէ այլ գյուղ, եւ այլն։ Դպրոցի շենքն էլ ասում են վատն է, գնալու ենք տեսնենք միասին։ Տների մասին է խոսում, այս մեծ տանը անդրադառնալու եմ, դրա մասին քիչ անց, այս կողմում էլ տեսա, որ կիսակառույց կա, այսինքն տներ իսկապես կառուցվում են, ու այս կողմում առասարակ անցուդարձը կարծես թե շատ է, ու ափսոս, որ բույրը չի փոխանցում հեռուստախցիկների միջոցով, նաև անուշաբույրը այստեղ, կհասկանանք ինչն ինչոց է։ Բարի օր ձեզ, բարև ձեզ։ Այ անուշաբույրը ինձ կողմից է գալի, բարի օր ձեզ։ Բարև ձեզ։ Դուք տատերն եք։ Հա։ Հա։ Իմ անունը Սերժիկ է։ Համեց եք։ Տուն եք սարքում թե։ Ասեմ։ Ունե՞ք թե ինչ է արտադրում ասում։ 92 թվին։ Հա։ Սնարիա Պուշկով տավին քանդեցին։ Էս ինչ որ տես մեկ լրիվ սարքած։ Հա։ 2005 թվից հետո եմ սարքել։ Լրիվ վարկերով, որ մնացել եմ այսօր խնդրի առաջ։ Ես չեմ կարող միջև մի քիչ գոնե դնեմ։ Սպասում ենք, հույսով ենք, որ մեր նոր վարչապետը նոր պայմաններ կստեղծի գյուղացու համար, որովհետև մեր տնաշնարարությունը այնպիսի պայմաններում է, որ հնարավոր չէ 7 անձով ապրել 2 փոքրիկ սենյակում։ Ստիփաս վարկերով սկսեցինք, բայց եկել ենք այն հարցի առաջ կանգնել, որ տանիքը չեն կարողանում ավարտենք։ Առաջը ձմեռը, չգիտենք,
Բայց մենք էլի հույս ունենք, մեր ուժերով։ Հույս ունենք։ Հույս ունենք։ Այս տարի չլի, մյուս տարի չլի։ Հարցն ի՞նչ է։ 92 թվին ում տունը վնասվեց Սահմանամերձ մասերից։ Լրիկ կիսա թողին փախան քաղաքներ։ Դիմեցին ու քաղաքներում տուն է ստացել։ Բոլորը։ Դուք մնացիք, գյուղ պահեցիք Սահմանու երկիրը։ Ես ասում եմ, ես իմ երկիրը սիրում եմ։ Որ արի թերեսկար այդ թողեմ արդ երկիրել հեռանամ, արտունը շատ վարիանտներ ունեի։ Բայց չուզեցի ես։ Իրոք սիրում եմ իմ երկիրը։ Խմորեղենի արտադրամասեր, ինչ որ լավ մույր է գալու։ Կար ծրագիր Սահմանամերձ գյուղերի համար։ Եվ իմ հարցը գրեց ինքը ծրագիրը, շահեց թխվածքի եւ լավաշից հարկերից ազատված է, բացի այդ արտադրամասը, բացի ջերմոցը, բացի այս տանշինարարությունը, նաեւ անաստապահություն, հա, ունեց մեղուն, Լիկովա եւ մեղու։ Ունեմ 20 հատ մեղ ունեմ։ Այս տարի էլ ոչ մի գրամ մեղը չկա մեր մարզում։ Ամբողջ Հայաստանում է այս տարի այդ խնդիրը։ Ջերմոցում ինչ կա։ Ջերմոցում էլի որոշ բան կեսնեն օրենք ցանել։ Մոտոր վերջացիլա աշնան կանաչինա ցանել։ Հիմա ցույց կտամ։ Ապրեք, միշտ էլ աշխատող մարդկանց հանդիպելը եւ հաճելի է եւ հետաքրքիր է, նաեւ ոգեավորիչ է, նաեւ մեզ համար, որովհետեւ մենք էլ մեր աշխատանքն ենք անում, իսկ մեր աշխատանքը հայրենիքում շրջելը, հայրենիք պահող մարդկանց իրենց աշխատանքով տուն ու ընտանիք պահող մարդկանց հետ հանդիպելն է, պահեց իր ընտանիքդ, կապրի նաեւ երկիրդ։ Ամենակարևորը ես Փարիզը նկատել եմ, ես Շքեղտունը նկատել եմ ու ծանոթ բարեկամի հարցերել եմ, ի՞նչ տուն է, ասել եմ, դե գեներալի տունն է, մեր գեներալի տունը։ Հետո եմ արդեն մանրամասներին ծանոթացել, որ մեր գեներալը իրական ռուսաց բանակի գեներալը, ավիացիայի փորձարկող օթաչու Վալենտին Ազարյան անուն ազգանունով։ Կարևորն ի՞նչ է, որ մարդը կապը գյուղի հետ, Կիրանցի հետ չի կտրել։ Կարևորն այն է, որ մարդը ոչ միայն գյուղում եկեղեցի է կառուցել, փոքրիկ եկեղեցի, որ հենց հուշարձանի մոտ է գտնվում, նաև տուն է կառուցել այստեղ մեծ գումարներ ներդնելով։ Ինչու եմ կարևորում, որովհետև եթե գեներալ մարդը, փորձարկող օթաչու մարդը այստեղ ներդրումներ է անում ու տուն է կառուցում, գյուղացին պիտի ապրի, հայը պիտի այս սահմանը պահի, հայը պիտի հայրենիք պահի, սա մեր երկիրն է, ուրիշին երբեք չենք տալու։ Հիմա մտնելու ենք ներս, չգիտեմ, մեքենաներ տեսնում եմ, հաստատ ներսում մարդիկ կլինեն, գուցե գեներալին էլ տեսնենք, բայց չգիտեմ, գնացին։ Գեներալը ցավոք տանը չէր, գեներալը ցավոք այս պահին հայրենիքում չէ, իր գործերով Ռուսաստանում, բայց հորեղբոր որդին, հա, ձեր անունը Հաղթանակ, Հաղթանակ, ինչ լավ անուն է, չէ, Հաղթանակ Նազարյան է, Նազարյան, Հաղթանակ Նազարյանն է այստեղ, Հաղթանակ ընկերները քեզ ո՞նց են դիմում, Հաղթո, կարելի այդպես, այդպես կարելի, Հաղթո, այս տարածքին ո՞նց հասկացա, դուք եք տիրություն անում, ես եմ տիրություն անում, մշակեմ, լավ էլ սիրուն խրաված պարտեզ այգի ունեք, անպայման, ինչ ենք տեսնում, արքայախնձոր, հա, արքայախնձոր, տանց, խնձոր, ծիրան, դեղցը, նուրը, ամեն ինչ էլ ունենք, էլ Հայաստանում, մեր տարածքը մի չոր աճում է, որ օրացյան դաշտավայրում չի լմը, ստեղը լմը, գիլը աստո։ Հաղթո, իսկ դուք ինչով եք զբաղվում։ Գյուղատեսությունով, անասուն ենք պահամ, մեղու ենք պահամ, հող ենք վարում ցանը, մշակում, աշնանացան։ Այս ճանապարհը գյուղին շատ է, չէ՞, օգնում։ Է, օգնում է լահագին, խանգարում է լա։ Ինչո՞վ։ Դե անասուն ենք պահամ, ժողովուրդ, երեխեքը մայթով քայլում են, վերջով տանգավոր էլ է մի քիչ, պետք է ուշադրեն համարորդները, համ ժողովուրդը։ Թե չէ, հենց ընդհանրապես ճանապարհը շատ դեպավոր սարկած է։ Աշխուժություն կա էլի։ Իհարկե կա։ Ի վերջո կարելի է սպտուղը անել, ճանապարհին վաճառել, ժողովուրդը ոնց ուզում է լինի գնորդ կը։ Եթե ելեմա մարդիկ կարում են, դենց նման բաներ անում են։ Մենակ մեր պտուղը չէ, դաշտում է լավ, անտառում է պտուղներ ունենք, հատապտուղներ, պտուղներ, օգտվում են։ Մարդ որ
ոչ աշխատասեր չլինի, այնպես ասեմ, ուրիշ վարչ եմ ուզում։ Մի քիչ աշխատանք սիրի։ Հաստատ նաև անտառ։ Չալարի անտառից կարաբերք բերի։ Սունկ կա մեր դաշտերեմ անտառում, դաշտային սունկել, անտառի սունկել։ Հավաքողներ կան, օգտվողներ կան արդիք։ Լավ աշխատանք եմ մաղթում նաև այս հրաշքը, այս դրախտավայրը վայելելու այդ ամենօրվա բերկրանքն եմ մաղթում, երևի ձեր աշխքը սովորել է, բայց մեր հայրենիքը ընտիր է։ Ես գիտեմ, ձեր գյուղից էլ հաստատ պանդուխներ կան, դրսերում նայում են այս հաղորդումը, նայում են, գուցե հիմա արտասվել են։ Պիտի վերադառնանք ու միասին շենացնենք, ամրացնենք, ուժեղացնենք մեր հայրենիքը, որովհետև սա միակն է։ Այլտեղ հայրենիք չկա, այլտեղ իրական երջանկություն համոզված եղեք չկա։ Բարի օր ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Նիկոլի Պես։ Նիկոլի Պես, Նիկոլայ երկրորդ ցարի թե։ Էս Հայաստանի Պես, ժողովրդի Պես։ Էս պատկերները միայն լորի ու միայն տավուշում էս կողմերը կտեսնես, չէ՞ս խոզը մորթել եք, հիմա էլ կաշին եք մշակում։ Մեծ խոզեր։ Հա, մեծ խոզեր, 50 կիլոնոց խոզեր։ Ծախել ենք, հիմա եղած չեղածը մեզ համար է, էլի։ Շատ խոզ ունեք։ Երկու հատ խոզ էլ ինձ ունեմ։ Դուք էս տանն եք ապրում։ Չէ, ես իրանց խնամիներ մեկել եմ, օգնում եմ։ Հա։ Հիմա գյուղում խոզի միսի ինչքանով է վաճառվում։ 2800 դրամով տանում են։ Այդ մսագործները, հա, գալիս արդեն։ Մորթած վիճակում թե։ Հա, մորթած։ Ուրեմն ես ինքան նայել ասմա էսեն ձաձան։ Էն ձաձան։ Ենք է։ Չերա ճնան չեն։ Հապրեց։ Շնորհակալություն։ Հետաքրքիր։ Մենք ոչ տենց։ Մի օր կգանք կվայելենք նաև այդ գլխամիսը կամ գլխամսից պատրաստված ուտեստը։ Այս կողմերում իհարկե ընտիր խոզի միս է լինում, նրանք ովքեր սիրում են լավ խորոված, ասենք, կամ լավ խոզի միսից տապակա, գիտեմ, որ Իջևանի առասարակ լեռնային շրջանների խոզի միսը այլ է, տավուշ, լորի օրինակ։ Բարեախորժակ բոլոր նրանց, ովքեր այս պահին սնվում են։ Հոստացա, որ կգանք նաև դպրոցի շենքը տեսնելու, այս հսկա ճաքը տեսնում եք, խորհրդային փառապանս տարիների շատ հիմնավոր շինություն է, այո, նստում է, տեսնում եմ նաև պատուաների ապակիններն են կոտրվել, ոչ թե որևէ մեկը քարով խփել է կամ թշնամին է արկակոծել, պարզապես շենքը նստում է, որ գյուղում դպրոց չլինի, գյուղը կմեռնի, դա հաստատ եմ ասում, դա փորձված է նաև վայ կառավարությունները ժամանակին նաև դպրոցների օպտիմալացում արեցին, գյուղերը սկսեցին մարել։ Այս դպրոցում 50 երեխա է սովորում, ինչպես սկզբում ասացի, այն էլ մինչև 9-րդ դասարան, մինչև 6 տարեկան գյուղում 32 երեխա կա, սա բավականին լուրջ թիվ է մանկապարտեզ ունենալու համար, հաստատ։ Մենք տեսել ենք գյուղեր, որ կա մանկապարտեզ 6, 7, 8, 10 երեխայով։ Տեսել ենք գյուղեր, որ իրենց միջոցներով պահել են։ Չգիտեմ, կիրանց այդ միջոցները ունի թե ոչ, բայց պիտի նաև պետության աջակցությունը լինի, որպեսզի այս գյուղում մանկապարտեզ լինի։ Որովհետև գյուղացին, եթե իր երեխային ցանկանում է տանել մանկապարտեզ, պիտի տանի հարևան գյուղ, ասենք ներքին ծաղկավան։ Բայց դա նշանակում է, որ ժամերով կտրվել տնից տեղից աշխատանքից։ Խնդիրը, որ պիտի իր լուծումն ունենա։ Երկիր մեդիայի եթերում երկիրը, երկիրը հաղորդաշարը։ Հանդրադառնում ենք տուրիզմին, գյուղերում օրինակ B&B-ներ, հյուրատներ չկան, որքան որ ես հասկացա ու գիտեմ, գյուղացի ասում են, որ մի տուրիստը կգա հավանական կրակոցների տակ ապրելու, չեմ վիճում, չեմ առարկում,
տարբերակը, եթե հյուր ունենք զբոսաշրջիկ, ունենք հյուրանոց տանելն է, իսկ մերձակա մեծ քաղաքը բնական է Իջևանն է, մենք օրինակ նախընտրեցինք քարվանսարա հյուրանոցային համալիրը, որը քաղաքից դուրս է, գյուղերին հնարավորինս մոտ։ Բավականին հետաքրքիր տեսարաններ կան այստեղ, եթե դուք ժամանակ ունենաք, կարող եք գալ ու մի քանի օր մնալ այստեղ։